Մայրաթոր Սուրբ Էջմիածնում վաղ առավոտից ժողովներ են անցկացվել։ Միաբանների ժողովը, Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը։ Միաբաններն իրենց մտահոգություններն են հայտնել եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակի կապակցությամբ։ Հայր Անանիայի խոսքով Միաբանների ժողովում չի քննարկվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպած սրբազանների կարգալուծության հարցը, դա իրենց իրավասության ներքո չէ։ Այս ամենի համար ֆոն է ծառայել այն փաստը, որ հրապարակվել է եպիսկոպոսների ու արքեպիսկոպոսների ստորագրությամբ հայտարարություն, որով վերջիններս վեհափար հայրապետից պահանջում էին արշակ սրբազանը լքի մայրաթոռը։ Ըստ այդ հայտարարության փորձաքննությամբ հաստատվել է իբրև արշակ սրբազանի մասնակցությամբ տեսանյութերի իսկությունը։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե հանդիպման է հրավիրում սրբազան հայրերին։ Հանդիպումը կայացել է նույն օրը։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել են տեր Աբրահամ arczepiskopos Մկրտչյանը, տեր Արաքել arczepiskopos Քարամյանը, տեր Վազգեն arczepiskopos Միրզախանյանը, տեր Անուշավան եպիսկոպոս Ժամփոչյանը, տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը, տեր Նավասատ arczepiskopos Կճոյանը, տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը, տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Այդ ամբողջ ընթացքում մայրաթոռի տարածքում են եղել նաև ոստիկաններ, որոնց թվում սև բերետավորներ ներքին գործերի նախարարության հաղորդման ոստիկաններն ամեն օր լինում են մայրաթոռի տարածքում, պահպանում են հասարակական կարգը։ Սակայն բազում քաղաքական հասարակական գործիչների գնահատականով հավանականություն կա, որ վեհափար հայրապետին կձերբակալեն ոստի կոչեր են հնչել համախմբվելու Էջմիածնում եւ թույլ չտալու իշխանության զավթիչ քայլերի իրագործումը։ Դից միաբանները ժողովի են եկեղեցում, որքան ես հասկանում եմ, ճիշտ ասած գիշերվանից կապի մեջ ենք մայրաթոռի միաբանների հետ։ Դուք լավ գիտեք, որ մայրաթոռը հոգևոր դասի որոշ այսպես տարբերակում ունի՝ միաբաններ, եպիսկոպոսներ եւ այլն։ 56 եպիսկոպոսներից փաստորեն 8-ը գնացել են Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման եւ իրենց, այսպես ասենք, չգիտեմ, կարելի է այդպես ասել, թե չէ, իրենց հավատարմությունն են հայտնել ընդդեմ մեր մայրաթոռի սկսված շարժման կամ այդ նախաձեռնության։ Մենք որպես հավատացյալներ, որպես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հավատարիմ հետևորդներ եկանք այստեղ երեկոյան, որովհետև մայրաթոռից ահազանգ ստացանք, որ վտանգներ են սպառնում այս պահին եկեղեցում։ Գիշերը այստեղ էինք, որոշ թվով մարդիկ, անկեղծ ասած, ցավով եմ ասում, չէի ասի, թե շատ մարդիկ էին այստեղ, բայց այնուամենայնիվ որոշ թվով կային։ Հանդիպեցինք մայրաթոռի միաբանների հետ, ստացանք նաև վեհափարի օրհնությունը եւ իրենք ասացին, որ մեր իրավունքն է, որպես հավատացյալներ, մեր իրավունքն է մարդկանց հետ, ընդհանրապես հավատացյալների հետ այստեղ լինել, բայց ասացին, որ եկեղեցին ունի իր զավակների կարիքը, որովհետեւ փաստացի Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հիմա փորձում է ներսից քանդել եկեղեցին, գտնել այնպիսի մարդկանց, որոնք ունեն խոցելի տեղեր, անձնական կյանքի հետ կապված եւ այլն եւ այդ կերպ այդ մարդկանցով փորձում է քանդել եկեղեցին, բայց պետք է նշեմ, որ 56 եպիսկոպոսներից ընդամենը 8-ը 9-ը չի բացառվում, որ էլի կլինեն եպիսկոպոսներ, որոնք իրենց հավատարմությունը կհայտնեն Նիկոլ Փաշինյանին ընդդեմ մայրաթոռի, ընդդեմ վեհափարի, բայց մի կարևոր բան մեզ ասացին միաբանները, որոնք գիտեպ այս պահին առավոտը իրենք 9-ին պիտի հանդիպեին մեզ հետ, բայց անընդհատ այսպես կապի մեջ լինելով իմացանք, որ վաղ առավոտից այդպես ուսաբացից իրենք հիմա միաբանների ժողով են անում, քննարկելու այս ուրացող եպիսկոպոսներին կարգալույց անելու հարցը։ Բառերն այնքան արժեզրկվել են վերջին շրջանում, այնքան են օգտագործել ուրացում եւ դավաճանություն բառերը, որ այդ երկուսն էլ արժեզրկված են նկարագրելու այն հոգեկան տակն ու վրայությունը, որ անձամբ ունեցա տեսնելով այդ ողորմելի պատկերը խմբակային նվաստացումը։ Այսօր ԱՄ-ի հետ զրույցում ասել է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության անդամ Լիլիթ Գալստյանը, անդրադառնալով բարձրաստիճան հոգևորականների եւ Փաշինյանի հանդիպմանը։ Վարչապետի եւ սրբազանների հանդիպման երեկվա տեսարանը հիշեցնում էր Քրիստոսի վերջին ընթրիքն իր առաքյալների հետ, որոնց մեջ էր նաեւ Հուդան։ Սա մեր ժողովրդին ուղված այնքան լուրջ ծրագիր է, կա ներքին եւ արտաքին թշնամու գործակցություն։ Անկարելի է սա չտեղավորել ադրբեջանական պահանջների մեջ։ Եկեղեցու դեմ այս հալածանքները սկսվեցին ճիշտ այն պահից, երբ Շվեյցարիայում ամենայն հայոց կաթողիկոսը պաշտպանեց Արցախի շահերը, մշակութային հոգևոր ժառանգության եւ վերադարձի շահերը։ Ես հիշեցի վեհափարի հորդորը վարչապետին իր լիազորությունների առնչությամբ։ Այստեղ նաեւ աշխատում է Փաշինյանի մարդկային գործոնը։
Ինքը կարմիր գծերը եւ բարոյականությունը հատելու վրեժխնդիր լինելու մեծ վարպետ է, բայց նրանք, ովքեր թեկուզ թերթել էին նրա երկրի հակառակ կողմը ինքնախոստովանությունը, պիտի հասկանային, թե ում հետ գործ ունենք եւ այն, ինչ կատարվում է Հայաստանում, բացի աշխարհաքաղաքական պրոյեկցիա դիտարկելուց, նաեւ իր անձնական որակներով է դիտարկվում։ Անբարոյականությամբ բարոյականություն չի հաստատվում։ Ոչ էլ ինքնամաքրումի ճանապարհն է անցնում դավաճանության միջով։ Մնացյալը 30 արծաթն է։ Անդրադառնալով եկեղեցի իշխանություն զազրելի առճակատմանը ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովը գրել է. «Վեհափառը ցանկացած հոգևորականի համար ոչ միայն հոգևոր առաջնորդ է, այլև հոգևոր ծնող։ Պատկերացնում եք հերուն նորմալ մարդուց մեկը մի նորմալ մարդու ծնող հայհոյի ու այդ մարդը գնա հայհոյողի աշխատասենյակ, միասին ջանջի գերանեն, սուրճ խմեն ու ուտեն շարունակ նորմալ մարդու պարագայում դա անհնար է, չէ՞ պատկերացնել»։ Հիմա ոնց կարելի է գնալ հանդիպել մեկի հետ, ով քո հոգևոր ծնողին, վեհափառին ավազանի անունով է դիմում, իսկ հոգևորականին ավազանի անունով դիմելը հայոյանքից էլ վատ բան է։ Այն սրբազանները, որոնք այս ընթացքում հրապարակային չեն սատարել վեհափառին ու հրապարակային չեն քննադատել վարչապետի աթոռը զբաղեցնող անձին Արցախի հանձնման ու հակաեկեղեցական արշավի համար, չեմ ցանկանում անդրադառնալ։ Նրանց դեպքում ամեն բան վաղուց պարզ էր։ Բայց դուք սրբազաններ, որոնք վեհափառի մասին իմ մոտ ասում եք իմ հոգևոր առաջնորդն է, հավատարմության երթում եք ուտում, Նիկոլին մեղադրում եք բոլոր մեղքերի մեջ, դուք, հա հենց դուք, այսքանից հետո ոնց եք էլի մարդամեջ դուրս գալու աղոթք անելու։ Ախր դուք եք ինձ ապացուցում, որ վեհափառի դեմ ցանկացած քայլ է ընդդեմ հայ առաքելական եկեղեցու։ Հիմա դուք եք փաստորեն հայ եկեղեցու դեմ քայլանում։ Ես մեղավորս այլևս բան չունեմ ձեզ ասելու։ Մի բան իմացեք, Նիկոլ Փաշինյանը ձեզ շատ է։ Հյուրականի Սուրբ Հովանես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վրթանես Քահանա Բաղալյանը ու մի խումբ հոգևորականներ մայր աթոռում են եղել։ Լրագրողների հետ զրույցում Տեր Վրթանեսն ասաց, թե ուզում են, որ վեհափառ հայրապետն արդարացնի ու ողորմած վճիռ կայացնի բոլոր այն անձանց նկատմամբ, ովքեր տարբեր կոմպրոմատների, շանտաժի, ահաբեկման ու սուտ խոստումների զոհ են դարձել։ Տեր հոր խոսքով, եթե ինքը լիներ վեհափառ հայրապետը, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպած սրբազանները դեռ 3 կարգալույծ կհրճակվեին ու այս կիրակի 6 նոր եպիսկոպոսներ կոծեր։ Նիկոլ Փաշինյանը հանրապետության համար 1 ստախոսն է։ Եվ քանի որ Նիկոլ Փաշինյանը իրենց ասել է ձեզ ողջունում եմ ձեր քաջության, համարձակության, երբ որ Նիկոլ Փաշինյանը մեկին քաջ է կոչում, խոսում է այդ մասին, որ ինքը վախկոտ է։ Եթե մեկին ասում է, որ դու համարձակ ես, ուրեմն ինքը լկտի պահվածք ունի։ Եվ ասենք Նիկոլ Փաշինյանին իմանալով, մենք հասկանում ենք, որ որևէ մեկին, որ ինքը գովում է, վարկաբեկվում է։ Այսօր ասում է մեկը հավատացյալներից Գնել Սարգսյանը քեզ իր ուղիղ եթերում քննադատել է, ասի շատ շնորհակալություն իրենից, որտեվ եթե ինքը ինձ իր եթերում գովի, հարազատ բարեկամ չեմ ունենա, ընկերներից մեծ մասն էլ ինձանից կհրաժարվեն, այսինքն եթե Գնել Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի նմանները մեզ քննադատում են, մենք դրանից շատ ուրախ ենք։ Եթե ոմանց Նիկոլ Փաշինյանը գովում է, արդեն ամոթ է իրենց։ Վերջին օրին հաճախ է քննարկում, թե ինչու է Միացյալ Նահանգները Հարավային Կովկասի գործընթացները դիտարկում թուրքական գործոնի տեսանկյունից։ Իրականում սա բավականին պրագմատիկ հաշվարկ է ամերիկյան արտաքին քաղաքականության համատեքստում եւ մեծ պատկերի միայն մի մասն է։ Միացյալ Նահանգները Թուրքիային դիտարկում է որպես բնական պատնեշ, հակակշիռ եւ մրցակից Վաշինգտոնի հիմնական հակառակորդների Ռուսաստանի եւ Չինաստանի, միանշանակ նաեւ Իրանի դեմ գրել է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Այսինքն ուժեղ Թուրքիան կարող է խնդիրներ ստեղծել Մոսկվայի եւ Պեկինի համար, սկսած Հարավային Կովկասից եւ Սևծովյան տարածաշրջանից մինչեւ Կենտրոնական Ասիայի եւ Մերձավոր Արևելք, որտեղ Ռուսաստանն ու Չինաստանը կենսական շահեր ունեն։ Հետևաբար Վաշինգտոնը ձևավորում է խոչընդոտներ, պատնեշներ եւ լրացուցիչ մարտահրավերներ իր մրցակիցների համար։ Սա բնական աշխարհաքաղաքական մրցակցություն է, որն առկա է գլոբալ տերությունների միջև։ Այդ տրամաբանությամբ թուրքական ազդեցության աճը բխում է Վաշինգտոնի շահերից այնքան ժամանակ, քանի դեռ այն խնդիրներ է ստեղծում Պեկինի եւ Մոսկվայի համար։ Միաժամանակ Վաշինգտոնը ստեղծում է նոր գործիքներ Թուրքիային վերահսկելի ազդեցության տակ պահելու համար եւ շարունակում է կիրառել ավանդական մեխանիզմները։ Քանի դեռ Թուրքիան օգտագործվում է Պեկինի եւ Մոսկվայի դեմ գլոբալ մրցակցության խաղում, նրա տարածաշրջանային կշիռը մեծանալու է, կլանելով մաքսիմումը լինի դա Արցախ, Սիրիա, միջանցքներ ու ճանապարհներ, ազդեցություն թուրքական պետություններում եւ այլն։
Ինչ վերաբերում է մեզ, ապա Հարավային Կովկասում զսպման ու հակակշռման մեխանիզմների բացակայության պայմաններում այս բնական գործընթացը շարունակվելու է մինչև բալանսի վերականգնումը։ Քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանի ընկերները, Անտիֆեկ լրատվական կայքի աշխատակիցները խմբագրակազմը բողոքի ակցիա են իրականացրել ԱՄՆ դեսպանատան մոտ, հնչեցնելով Նարեկ Սամսոնյանի կնոջ Լուսինե Առաքելյանի ուղերձ Հայաստանում ԱՄՆ դեսպանին, նաև խմբագրակազմի հայտարարությունը։ Կկարդամ միայն Անտիֆեկ խմբագրության նամակի եզրափակիչ մասը, որտեղ մենք կոչ ենք անում ԱՄՆ դեսպանին Հայաստանի իշխանություններից պահանջել քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի անհապաղ ազատ արձակումը, դիվանագիտական եղանակներով բարձրացնել նրանց կալանքի քաղաքական դրդապատճառների հարցը, մշտադիտարկում իրականացնել իրավապահ մարմինների կողմից գործողությունների նկատմամբ, որոնք ուղղված են Անտիֆեյք գործունեության սահմանափակմանը, եւ աջակցել Հայաստանում խոսքի եւ մեդիայի ազատության պաշտպանությանը, հատկապես այն պայմաններում, երբ անկախ լրատվամիջոցները դառնում են իշխանական ճնշումների թիրախ։ Այս երկու նամակները մենք ցանկանում էինք արձեռն հանձնել ԱՄՆ դեսպանատանը, բայց մեզ տեղեկացրեցին, որ իրենք արձեռն նամակներ չեն վերցնում եւ մենք սա անպայման կփոխանցենք էլեկտրոնային փոստի միջոցով։ Մեր խնդիրն է ամեն կերպ ԱՄՆ դեսպանատանը եւ բոլոր միջազգային կառույցներին, ովքեր որ կարող են շահագրգռված լինել Հայաստանում խոսքի ազատությամբ եւ մարդու իրավունքների պաշտպանությամբ, ազատ մեդիայի գործունեությամբ, տեղեկացված լինեն խնդրի մասին, որպեսզի հետագայում չասեն. մենք տեղյակ չենք։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Ազատություն, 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 ազատություն. Freedom to all political prisoners in Armenia. Freedom, freedom, freedom. Սիրելի ներկաներ, մենք այսքանով ավարտում ենք մեր բողոքի ակցիան։ Շնորհակալություն բոլորին, ովքեր այսօր այստեղ էին, մեր արդար պահանջին սատար կանգնելու։ Հաջորդիվ մենք կտեղեկացնենք մեր հետագա գործողությունների մասին։ Վարդեն 52 պայմանագրային զինծառայող է պայթելականի վրա, բարեբախտաբար նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ծառայողական պարտականությունների կատարման հետ չկապված հանգամանքներում եւ ծառայողական պարտականություններ չկատարելիս նրանք ստացել են վնասվածքները։ Հանգամանքների ճշտման ուղղությամբ պատկան մարմինները համապատասխան ուսումնասիրություններ են կատարում, հայտնել են Պաշտպանության նախարարությունից։